Պատարեպս բաղշտը դացույս է արդաշորսը դղեմի ուլոցը բատումի սպորտուլմա ծենտրմա մունիցիպալուր մայիպմա մոզարդեպս խենուլի սասախլշի սպեսիալուրի սա կոնցերտո պրոգրամի թումաս պենցլամ։ Հոնիս Բավշովից կամ խիարուլ դոբիանը այս խեմատուս դավույից խարի իկնեմա։ Մա չորիս իզմի խարի էրով պատարածուլի մեծ խոլի մեծ միստրիստա, մեծ ուսիրել եմ խինուլ դեմ մացան էրտան։ Մեծ բերներույութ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 յ Հալխիս ինաշը ձալիան կարգատ, մին դարող խոլանի մոբրջանդետ մոմավոլշից դա հույխ ուրոց դա իսի ամովնոտ համ կոնցերդիտ։